Աստված ծառը տնկեց պարտեզի մեջտեղում։ Ու Եվան էլ, երբ որ խոսում է Սատանայի հետ, ասում է, այն ծառը, որը որ տնկած է պարտեզի մեջտեղում, Աստված ասել է հանգարց դրանից չուտեք։ Ու մի անգամից հարց է, չէ՞, առաջանում։ Տեր Աստված, այդ չէր կարա այդ ծառը միտեղ ժայռի վրա տնկեիր։ Ինչի՞ ես բերել պարտեզի մեջտեղը տնկել, ու ասում ես ձեռ մի տվեք։ Չէ՞։ Երեխայիս մի բան, որ պահում ենք, ի՞նչ ենք, ուզում ենք պահենք, ի՞նչ ենք անում երեխուց։ Բերում դնում ենք դեմ, ասում ենք ձեր չտաս կոնֆետներին։ Գիտես ի՞նչ ենք անում։ Ման են գալի ամենագախնի տեղը, ամենաանհասանելի, երկու կարևոր պայման կա տեղ։ Երեխայիս բան պահելու երկու պայման կա, սիրելիս։ Աշկը չտենա, ձեռը չհասնի։ Հա, այս պրինցիպով ենք մենք պահում, չէ՞, եթե ինչ-որ բան պահում ենք երեխուց։ Ամեն ինչ անում ենք, որ ոչ աշկը տենա, ոչ էլ ձեռը հասնի, որովհետև երկու պայմանն է վտանգավոր է։ Աշկը տեսավ, գարդրոպի գլխին էլ լինի, կարող է մի 3 կատ աթոռ դնի իր վրա, բարձանա ինքնին ընկնի, ոչ գարդրոպն է շուրտա իր վրա։ Հա, կամ էլ մյուտ տեղ դնենք, բայց ձեռը հասնի, քչփորելու է հանի մեկը։ Դրա համար պայմաններ կա, չէ՞, որ մենք օգտագործում ենք։ Նայում ենք, որ հանկարծ աշկը հանկարծ չտեսնի, եթե ուզում ենք իրենց մի բան պահենք, մեկ է ձեռը չհասնի։ Իսկ ստեղ գիտեք ինչ է տեղ ունենում։ Աստված տնկել է հենց մեջտեղը, պարտեզի։ Հերիք չի, հենց մեջտեղը, ու գրածա, որ ինքը շատ էլ գեղեցիկ ծառ էր։ Է գոնե մի քիչ տգեղ ծառ աներ էլի։ Այն գիտեք, չեն որ սենց ինչ որ վախենալու կամ ինչ որ բան է ալնում, սենց միշտ նկարագրվում է սև։ Ինչ որ սենց, չգիտեմ, կեղտոտ տեսքով, վատ տեսքով, որ տեսքից էլ ես վախենում արդեն։ Եթե մի բանը պետք չի ձերտալ, հոսանքի նշանը ո՞նց է, մի հատ գանգա նկարած, մի հատ սենց նշանա, չէ՞։ Որ նայես արդեն վախենաս, հանկարծ չկպնես, հոսանքա։ Բայց դա գրածա համ սիրուն էր, համ էլ պարտեզի մեջտեղը, ամենամեջտեղը։ Պատկերացնում ես, ամեն անգամ զբոսնելուց Ադամն ու Եվան այդ ծառի մոտով են անցնում։ Ադամ, որտեղ հանդիպենք իրիկունը մի քիչ մանգանք, դե որտեղ ես պարտեզի ես ձերն եմ աշխատում, դու այն մյուս ձերում ես գործանում։ Արի կենտրոնում միտեղ հանդիպենք, որտեղ, դե այն արգելված ծառի կողքը, որտեղ։ Հա, պատկերացնում ես հանդիպումները ծառի մոտ ալնում, զրուցները ծառի մոտով են անցնում, իրանք ոնց քայլ են գալի այդ ծառի մոտով են անցնում, ինչի՞ Տեր Աստված։ Ինչի՞ ես մեջտեղը տնկե պարտեզի, եթե այդ պարտեզն ես իրան վստահ է։ Այն վերջում միտեղ չէր կարա դներ մի հատ ժայռի գլխի ու շատ մի հատ գեշ ծառներ, որ նայելուց սիրտը խառներ Եվայի, որ օձը գար մոտենար ասեր, մի հատ փորձի Եվան շուրջ գար ասեր, դու ուներ կուտեիր այդ պտուղը, այդ ուտելու բանա, որ ինձ ասում ես կեր։ Չէ, գրածա ամենասիրունը ու ամենալավ տեղում, կենտրոնում, գիտես ինչի, որովհետև Ադամը 5 տարեկան երեխա չի սիրելիս, Ադամը հասուն մարդ էր, Աստված հասուն հարաբերություններ էր ուզում Ադամից, Աստված երեխու տեղ չէր դրել Ադամին, Ադամը հիմարել չէր, մանկամիտ էլ չէր, ինքը շատ խելոք մարդ էր, մեզանից ոչ մեկ չի կարա բոլոր կենդանիներին անուն դնի ու հետո հիշի, գրված է բոլորին անուն դրեց Ադամը ու որին ինչ անուն դրեց այդ եղավ։ Եթե հենց հիմա 10 կենդանու անուն դնես, 15 րոպե հետո 5-ը չես հիշելու, 5-ը չես հիշի, հավատա ինձ, եթե ինչ-որ հորինած անուններ դնես 10 կենդանու վրա, գրածա բոլոր կենդանիները Աստված բերում էր, Ադամը ասում էր, «Էսի զեբրանա, էսի եսի միշնա, էսի փիղնա», օրինակի համար, ինչ ասեց, էդ էլ եղավ, ու ինքը հիշում էր հետո, որ չհիշեր, չէր կարա փոխանցել իր երեխային, որ էդ էլ լիներ, այսինքն խելքը գլխին նորմալ լուրջ մարդ էր, մանկամիտ չէր, ու Աստված վստահում էր իրան, վստահում էր, դրա համար դրել էր հենց պարտեզի մեջտեղում, վստահելով, որ ով, բայց Ադամը սմատով չի կպնի, մեր հարաբերությունները իր համար ավելի թանկ է, քան ստե Եվայի ասածը։ Գիտես, նույնը մեր հետ Աստված մեզանից մեծ հարաբերություններ է ուզում, սիրելիս, մանկություն չի ուզում, չի ուզում, որ ես 20 տարվա քրիստոնյա լինեմ, հլա երեխու պես ինձ պահեմ, չի ուզում, որ իր հետ այդքան շփումը ինձ չբերի հասունության հոգևոր։ Գիտես, նորմալ չի, երբ որ 40 տարեկան մարդը իրան 5 տարեկանի պես պահի, չէ՞, բոլորը կասեն, մի բան են չի իրա մոտ։